Բարի երեկո, դուք միացել եք համաշխարհային հեռուստատեսության մեջ եզակի բանուկորց հաղորդմանը։ Մենք օգնում ենք մեր գործազուրկ հայրենակիցներին հանդիպել իրենց պոտենցիալ գործատուների հետ, իսկ գործատուներին գտնել իրենց կազմակերպության համար համապատասխանող աշխատակիցներին։ Եթե դուք էլ եք աշխատանք փնտրում և դեռևս չեք կարողանում գտնել, զանգահարեք մեզ 060 50 33 17 հեռախոսը համարով և մենք կօգնենք ձեզ գտնել ձեր բանուկորցը։ Մասնագիտությամբ լրագրող Մարի Խաչատրյանը մեր այսօրվա հաղորդման մասնակիցն է։ Դիտենք նրա մասին պատմող տեսանյութը։ Լրագրող, լրագրող և ևս մեկ անգամ լրագրող։ Մեր այսօրվա հերոսուհին իր ապագան տեսել է միայն լրագրության ասպարեզում։ Առաջին կուրսից սկսած թղթակցում էի տարբեր թերթերին, օրաթերթերին, շաբաթաթերթերին և այնպես ստացվեց, որ ուզեցի իմ մասնագիտությունը փորձեմ նաև ռադիոյում։ Այդպես պրակտիկայում ունեցա ռադիոյում ունեցա հեղինակային հաղորդում և գրեթե 6 ամիս աշխատեցի ռադիոյում, սակայն ձգտումները շատ էին, ուզեցի փորձեմ նաև հեռուստատեսությունում իմ ուժերը, ունեցա պրակտիկ աշխատանքներ, բազում գրեթե 3 հեռուստաընկերությունում։ Մարիի համար պրոֆեսիոնալ լրագրողներ են Վլադիմիր Պոզները, Լարի Քինգը, Արամ Աբրահամյանը։ Հեռուստատեսությունում աշխատանքը դու զգում ես քո վերջնական արդյունքը, որը մատուցվում է հեռուստատեսության միջոցով, դու արդեն զգում ես եւ համարում ես, որ քո աշխատանքը կատարված է։ Աշխատանքային փորձ ունենալով լրագրության բոլոր ժանրերում, Մարին իր համար առաջնային է համարում հեռուստատեսությունը և ուզում է աշխատել մասնավորապես լրատվական հաղորդումներում։ Աշխատանքի ընդունվելու հարցում յուրաքանչյուր ոլորտ ունի իր դժվարությունները, սակայն հեռուստատեսությունը կրկնակի դժվարություններով լի է, իսկ այս դեպքում հեռուստատեսությունում աշխատանք գտնելու համար պետք է համբերություն ունենալ, իսկ ինչը ես չունեմ։ Մեր մշտական հեռուստադիտողները գիտեն, որ հաղորդման այս հատվածում ես ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրերին, այդպես էլ կվարվեմ։ Մենք հյուրեն կալել ենք այսօր հոգեբան Իրինա Ծատուրյանին և իմիջ խորհրդատու Սոֆիա Նավասարդյանին։ Մեր այսօրվա զրույցը մենք կնվիրենք աշխատակիցների ընդհանուր իմիջի և տեսքի գործատուների հետ հանդիպման ժամանակ, իհարկե չմոռանալով նաև Մարիին տալ խորհուրդներ։ Տեղեկացնեմ, որ մեր մասնակիցը Մարին 15 րոպե առաջ լրացրել է հոգեբանական տեստը, որի արդյունքները ներկայացնում են ձեզ։ Սոֆիա, շատ ու շատ մարդիկ գործատուի հետ հանդիպելուց առաջ չեն պատկերացնում, ինչ տեսքի և ինչ ձևի պետք է ներկայանալ նրանց։ Կարող եք դուք կիսվել ձեր մասնագիտական գաղտնիքներով, ինչպես պետք է ներկայանալ գործատուներին։ Մեծ կարևորություն տալով այդ գաղափարին ես հաճույքով կկիսվեմ հաղորդման շրջանակներում, քանի որ այսօր հանդես գալ այս կամ այն սոցիալական միջավայրում կոնկրետ կերտված, գրագետ կերտված իմիջով արդեն անհրաժեշտ է։ Եվ իհարկե անհրաժեշտ է նման պարագայում սկսել թեման, թե ինչ տպավորություն է թողնում կերտված իմիջը, կերտված կերպարը։ Եկեք չմոռանանք, որ տպավորություն մարդը ստեղծում է վարկյանների ընթացքում և այն կարող է լինել դրական, բացասական կամ չեզոք։ Անհրաժեշտ է, քանի որ ներկայանալով հարցազրույցին կամ գործնական հանդիպմանը մարդ ունի որոշակի ակնկալիքներ, անհրաժեշտ է, որ թողած տպավորությունը նույնպես լինի դրական, կամ գոնե չեզոք, որպեսզի նա ունենա երկրորդ հնարավորությունը ներկայացնելու իր պրոֆեսիոնալ իմիջը։ Առաջին տպավորությունը մարդը ստեղծում է վարկյանների ընթացքում, ավելի կոնկրետ 30 վարկյանի ընթացքում, և այն ապահովում է 55%-ով արտաքին տեսքը։ Գոյություն ունի համընդհանուր դրես կոդ, թե հարցազրույցից առաջ պետք է մասնակիցը տեղեկություններ հավաքի գործատուի մասին, նրա կազմակերպության մասին, որն է ավելի առաջնային տվյալ դեպքում։ Շատ կազմակերպություններ այսօր նույնիսկ չեն առաջարկում դրես կոդեր, բայց իհարկե աշխատանք փնտրող անձնավորությունը, որը ունի որոշակի ձգտումներ ձեռք բերելու աշխատանքը տվյալ կազմակերպությունում, որը ընտրված է, իհարկե նա պարտավոր է նախապես հնարավորինս տեղեկություններ հավաքի տվյալ կազմակերպության սահմաններում ընդունված, եթե նույնիսկ չկա դրես կոդ, ապա ընդունելի հագուստի կամ գույների համադրության մասին։ Որտեվ կա մի ընդհանուր կարծիք, որ հարցազրույցի ժամանակ հակացուցված է, օրինակ, ջինսետաբատը, դուք ինչպես եք վերաբերվում դրան։ Ոչ միայն ջինսետաբատները, հարցազրույցների ժամանակ ընդունելի չեն ջինսային որևէ էլեմենտներ, վառ գույների համադրություններ, վառ
անկարժեք ճանաչելի աքսեսուարներ։ Պետք է հասկանալ արդեն, որ ինչքան էլ որ տվյալ հագուստը կամ աքսեսուարը թանկ է եւ ճանաչելի, դա չի ստեղծում տպավորություն, դա չի ստեղծում կերպարի մասին ինֆորմացիա։ Այլ երկում լավագույն տարբերակը գործատուների ներկայանալու ո՞րն է։ Իհարկե, եթե խոսքը գնում է ավելի խոսքը չի գնում ինչ որ կրեատիվ կազմակերպությունների մասին, մենք չենք խոսի ավելի վառ հագուստից։ Ավելի պահպանողական բնույթ կրող կազմակերպությունները պահանջում են հնարավորինս չեզոք տեսք, քանի որ երբեք դու չգիտես, թե ով է վերցնում հարցազրույցը, ով է նստած քո դիմաց, իհարկե գրագետը հանդես գալ չեզոք կերպարով, դա բազային գույներն են, ոչ մի դեպքում մուկ գույները։ Ես ուրախ եմ, որ տաղավարում ունենք հոգեբան, որը միգուցե կհամաձայնվի իմ թեորիայի հետ, որ ավելի լավ է ընտրել բաց գույների համադրություն, դա խոսում է տվյալ մարդու հոգեբանական ավելի բացլինելու դրական։ Պետք է նաև տարբերվել մնացածներից, չէ՞, հենց առաջի հերթին երևի հագուստով, դրես կոդով, այդպես ասած, տարբերվել թույլատրելի սահմաններում։ Եթե մենք ուզում ենք տարբերվել մյուսներից և դա անում ենք վառ 2-3 գույների համադրության միջոցով, մենք պարզապես կարող ենք թողնել ոչ գրագետ տպավորություն։ Ես էստեղ կուզենայի միջամտել տարբերվելու առումով, ուրեմն այն ինչը որ ասեց մեր մասնագետը, իմիջի փաստորեն այդ բոլոր բաները, նա խոսում էր ըստ իս, որ մարդը, որը գալիս է գործատուի մոտ, նա պետք է լինի բոլորովին չեզոք և գույներով և ոչ վառ հագուստով և զարդերով, որպիսի իր խելքը և հմտությունները, դրանով էլ նա նաև ֆոն է ստեղծում իր խելքը և հմտությունները ցույց տալու համար, որովհետև գործատուն, եթե նա ասենք, թե վառ գույներով է, ամբողջ ուշադրությունը այդ ինչ-որ վառ գունավոր հագուստը կամ էլ ասենք, թե ինչ-որ մի հատ արտարուցանրվածքը գործատուի մոտ կարող է ուշադրությունը վերցրի և մեր աշխատանքի ընդունվող մարդը կորցնում է հնարավորությունը իրեն ցույց տալու, ավելի տպավորություն է թողնում հագուստը։ Շատ կարևոր է, երբ որ գալիս ես աշխատանքի, ձեռքը դետ բոլոր բաների հետ միասին, դու պետք է ունենաս կամ թուղթ-տոմատիտ, կամ բլակնոտ, այսինքն եթե քեզ հարցեր են տալիս, դու նաև պետք է կարողանաս դա գրանցել, դա շատ ավելի գործնական մարդու տպավորություն է թողնում, այսինքն մարդը տեսնում է, գործատուն տեսնում է, որ մարդը պատրաստված է եկել, բացի արտաքին տեսքից, պլուս այդ արտաքին տեսքի մեջ մտնող, նաև որ նա բոլորովին կարողանա գործնական մարդու տպավորություն թողնել։ Մենք պետք է նայենք էկրանին և ավելի լավ պատկերացնում կազմենք Մարիի մասին և մանավանդ նրա ցանկալի աշխատատեղերի մասին։ Մարի Խաչատրյան, 21 տարեկան, ինքն իրեն բնութագրում է որպես ժպտերես, լուսավոր, անկեղծ։ Հագուստի մեջ նա խնդրում է դասական ոճը։ Նկարահանել է փոքրիկ ֆիլմ, նվիրված գեղանկարիչ, լուսանկարիչ, բանաստեղծ Սամվել Սևադային։ Ակտիվ մասնակցում է մշակույթային իրադարձություններին։ Ցանկալի աշխատավարձը 80,000-ից 100,000 դրամ։ Ցանկալի աշխատաժամերը 10-ից 18-ը։ Ցանկանում է աշխատել որպես լրագրող, ATV հեռուստաընկերության փաստ լրատվական ծրագրում, որևէ կազմակերպության կամ անհատի մամլո պատասխանատու։ Մարին դիմել է մեզ էլեկտրոնային փոստի միջոցով, որտեղ հստակ նշել է, որ ցանկանում է աշխատել փաստ լրատվական, ինչ է ասում դա։ Որ նա շատ կոնկրետ, շատ լավ գիտի, թե նա ինչ է ուզում։ Տեսեք, նա ի տարբերություն մեր մնացած հյուրերի, հա, հերոսների, որոնք գալիս են և թվարկում են էս կամ էս կամ են, Մարին, այսինքն նա իր համար լրիվ պարզել է, թե նա ինչ է ուզում և դրանով գալիս է։ Իսկ այդ հստակությունը հոգեբանական տեստի արդյունքներից երևում է։ Ես Մարիին իհարկե ունեմ տալու հարցեր։ Նա հստակ մարդ է, նա պատասխանել է հարցերին լավագույն տարբերակներով, բայց ես ստեղ այդ չորրորդ հարցի վերաբերյալ ես իրեն ունեմ հարց տալու, երբ որ Մարին գա մեր մոտ։ Ճիշտ ասած, ինձ մոտ էլ է առաջանում հարց չորրորդ հարցի վերաբերյալ, որովհետև բոլոր մյուս պունկտերից երևում է նրա նպատակասլացությունը և ստաբիլ լինելու, վստահելի անձ լինելու կարողությունը, ինչի մասին հակասում է չորրորդ հարցի մեջ նրա նշած պատասխանը։ Եկեք ծանոթանանք Մարիի հետ, հրավիրելով նրան հաջողություն։ Մարի, դուք դեռ առաջին կուրսից անցել եք պրակտիկայում ձեր գիտելիքները հստակեցնելու գործին։ Դուք ձեզ համարում եք կայացած լրագրող։ Այսպես ասեմ, լրագրող մեկ օրում չենք դառնում, լրագրող ես առաջին կուրսից սկսել եմ
աշխատել գործնականում եւ իհարկե դեռևս կան այնպիսի բաներ, որ ես պետք է սովորեմ եւ իհարկե դա աշխատանքի ընթացքում էլ կլինի, սովորելը կատարյալ լրագրող միանգամից չեն դառնում, դառնում են ժամանակի ընթացքում, իսկ դրան հասնելու համար տարիներ ու հագին ժամանակ է պետք։ Այդ չորրորդ կետը կհամաձայնվես հրաժարվել քո սիրած զբաղմունքից, եթե դա պահանջի կարիերայդ աճի համար։ Դու պատասխանել ես այո։ Բարի, իսկ եթե քեզ մեկ առաջարկի ամուսնանալ, դու ինչ կընտրես, կարիերան թե ամուսնությունը։ Կկրկնվեմ, եթե ասեմ, իմ ընտրյալը կլինի այնպիսին, որ ինձ չի թողնի կամ պետք է ասի ընտանիք եւ այլն, ես իհարկե կընտրեմ ընտանիքը, սակայն իմ ընտրյալն այնպիսին է, որ այս ոլորտից է եւ իհարկե աջակցում է միայն ինձ։ Մարին այսօր ներկայացել է մեզ այս տեսքով, եթե նա նույն ձևի ներկայանա հարցազրույցի գործատուների մոտ, ինչ արդյունք կունենա։ Մենք քիչ առաջ խոսեցինք, որ գործատուին կարելի է ներկայանալ ավելի չեզոք կերպարով, որպիսի կարողանանք ավելի արտաքին տեսքի միջոցով կարողանանք ավելի լուրջ մարդու տպավորություն ստեղծել։ Իհարկե Մարին այս տեսքով շատ համակրելի է, շատ համակրելի է, բայց իմ կարծիքով նա ունի այսօր ավելի ռոմանտիկ, ավելի գեղեցիկ արտաքին, իսկ լրագրողի համար միգուցե պահանջվում է ավելի արագ կողմնորոշվող, սուր միտք ունեցող։ Իսկ տեսքի հետ կապված կոնկրետ այդ բոլոր տպավորությունները մարդը հենց ստեղծում է արտաքին տեսքի միջոցով։ Մարի ջան, 5-րդ հարցը հետևյալն էր հնչում. երբևէ ունեցել ես այն զգացում, ասես անելանելի անդունդի մեջ լինես, եւ դու պատասխանել ես երբեմն։ Այո։ Այ այդ հարցը, Մարի ջան, ինչ է նշանակում ձեզ համար։ Դե իհարկե դժվարություններ շատ եմ ունեցել հասնելու ինչ որ իմ նպատակին, եւ երբեմն անդունդի մեջ եմ եղել ու հաճախ չէ, երբեմն պատահել է ինձ այդ այդպիսի դեպքեր։ Իսկ հետո ինչ ես զգացել, այ հետո այ դու զգացել ես քեզ անդունդի մեջ, իսկ հետո ինչ ես, ո՞նց է հետո զարգացել այդ զգացումդ։ Մասնագիտական առումով ճիշտ կողմնորոշվել եմ ու գնացել եմ առաջ։ Քո կարծիքով հիմնականում ինչ հմտություններ, ինչ բնավորության գծեր են պետք, որ այդ անդունդից դուրս գաս շուտապույտ։ Նախ համբերություն է պետք։ Քո կողքին լինեն այնպիսի մարդիկ, որոնք ճիշտ ճանապարհի վրա կդնեն քեզ, եւ իհարկե դու կկարողանաս իհարկե իրենց խորհուրդներն էլ հաշվի առնելով քո խելքով առաջ գնալ եւ ճիշտ կողմնորոշվել ու որոշումներ կայացնել։ Մարի, գործատուների հետ հանդիպելուց առաջ ինչպես ես նախապատրաստվում հարցազրույցի։ Նախ սկսեմ արտաքին տեսքից։ Ես այսպես հաղորդմանն եմ մասնակցում, ես այսպես գործատուի մոտ չեմ գնա։ Եվ իհարկե իսկ ինչպես կգնայիք գործատուի մոտ։ Գործատուի մոտ ես դասական զգեստով կգնայի, առանց ջինս հետաբատի եւ կնախընտրեի վերնաշապիկով։ Ես առաջինը գնահատում եմ նա, որ պետք է խնամված լինի մարդը ներկայանալու գործատուին, դա լինի թարմածերը եւ իհարկե լինի եղունգների մաքրությունը։ Մարդ պետք է շատ վստահ գնա այդ իր գործատուի մոտ, որ վստահ եւ որ գործատուն զգա, որ նա շատ է ուզում աշխատել այդտեղում։ Մարի, ես վստահ եմ, որ այդ վստահությունը դու ցաբերես նաև գործատուների հետ հանդիպման։ Միանշանակ։ Շատ լավ, պատրաստ ես։ Իհարկե։ Դե գնացինք ուրեմն գործատուների մոտ։ Ասեմ նաև ATP-ի հարցակերությունը հասարակական սերտում աշխատել որպես լրագրող։ Ցույց քո հնարավորությունները։ Պիտի աշխատեմ մարդը ինչպես է կատարում։ Լրագրողի բոլոր հատկանիշները ուներ։ Ինչ ընտրուցի դու կանես։ Եվ մի բան էլ, ինչ անպայման կուզեր նայի ասեի, այ շատ լավ կներ գործատուի մոտ գնալուց առաջ ամեն մի մարդը, որը աշխատանք է փնտրում, արդեն իրեն պատկերացնի այդ աշխատավայրում, որտեղ որ նա ուզում է աշխատել, եւ թե արտաքինը, եւ թե ներքին իրավիճակը համաձայնեցնի կոնկրետ այդ աշխատավայրի հետ։ Այսօր հաճախ հանդիպող խնդիրներից են, առատ հարդարանքը, պճնանքը, քան խնամվածությունը։ Հոգ տարեք, որպեսզի ձեր մազերը լինեն մաքուր, ոչ թե հարդարված։ Հոգ տարեք, որպեսզի ձեր դիմագծերը լինեն ընդգծված, ոչ թե դուք լինեք առատ դիմահարթարման յետևը թաքնված։ Եվ խնդրում եմ, խուսափեք հարցազրույցներին ներկայանալ վառ գույների համադրության մեջ։ Բան ու գործ հաղորդման շրջանակներում առաջարկում ենք հետևյալ թափուր աշխատատեղերը. Բարմեն, օրական 4000 դրամ, համակարգչային դիզայներ 80000 դրամ, հեռախոսավարուհի 60000 դրամ։
2013 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության տվյալներով Հանրապետությունում աշխատուժի ընդհանուր թիվը կազմում է 1.388.370 մարդ։ Փաստ լրատվական, լրագրող։ Լրագրողը պետք է պարբերաբար հետևի լրահոսին, հետամուտ լինի տվյալ իրադարձության հետագա զարգացումներին։ Օտարալեզուների իմացությունն ու աշխատանքային փորձը ցանկալի են։ Աշխատանքային ժամերը 10-ից 18-ը։ Մարին դիմել է մեզ էլեկտրոնային փոստի միջոցով։ Ինչ էի գրել։ Գրել եմ, որ ցանկություն ունեմ աշխատելու որպես լրագրող փաստ լրատվական ծրագրում։ Լավ, բանգորց հաղորդումը կազմակերպել է հանդիպումը Մարի փաստ լրատվականի տնօրինության հետ։ Անցնենք մեր առաջին գործատունը։ Եվ մանավանդ լրատվական բաժնում լրագրողը կարող է ասել ունիվերսալ լրագրողը եւ պետք է ամեն ինչ կարողանա անել։ Մարի, ինչու հենց հեռուստատեսությունը, եթե ոչ տպագիրում ամուլը, կայքերը, ինչու հենց հեռուստատեսությունը։ Ես առաջին կուրսից արդեն իսկ համագործակցել էի թերթերի, կայքերի հետ, բայց այնտեղ ինձ չէի գտել։ Այնուհետ երկրորդ կուրսում համագործակցեցի ռադիոյի հետ, եւ ռադիոյում նույնպես որոշ ժամանակ ունեցա հեղինակային հաղորդում, սակայն ուզում էի ավելին տեսնել, ուժերս փորձել նաեւ հեռուստաընկերությունում, եւ կարծես թե ուզում եմ գտնել եւ արդեն իսկ գտել եմ, որ իմ տեղը հենց հեռուստաընկերությունն է եւ լրատվությունը հենց։ Հասարակությանը ներկայացան օպերատիվ անաչար եւ անկողմնական լրատվություն։ Հեռուստաընկերությունը հատկապես դա ոլորտն է, որ կարող ես բախվել այնպիսի խնդիրների հետ, որ պետք է շատ արագ կարողանաս կողմնորոշվել։ Դու այդ դեպքում քեզ որպես մարդ այս պահին դիտարկենք միջև լրագրողը, կկարողանաս արագ որոշում ներկայացնել ու ինքդ կրել պատասխանատվություն քո որոշման համար։ Իհարկե, ես արդեն իսկ քիչ փորձից, անձնական քիչ փորձից կարողացել եմ ինձ որոշչապես դրսևորել նման իրավիճակներում։ Եթե քեզ ընձեռենք աշխատելու հնարավորություն, դու ինքդ քեզ ինչպես ես գնահատում, այսինքն ինչպես օգտագործես քեզ ընձեռված շանսը։ Ընձեռված շանսը ես հնարավորինս իմ ուժերը կներդնեմ այդ գործում եւ կանեմ էլ ավելին, որ հասնեմ այդ աշխատանքին, որովհետեւ լրագրությունը իմ կենսակերպն է, ես շատ եմ սիրում իմ աշխատանքը։ Ես ի դեպ մի դիտարկում անեմ, շատ կարևոր է, երբ որ լրագրողը նաեւ ճշտապահ է այն առումով, որ կարող ես պատրաստես գիշերը չքնել, օրը շարունակ, վաղ առավոտյան ապամճիշտ ժամանակին գալ աշխատավայր, ցուշանան աշխատանքի։ Դրանք ոչ պակաս թվում է մանրուկները, բայց շատ կարևոր հանգամանքներ։ Դու ինքդ այդպեսին ես պահպանում ես, այդպես հետևում ես այդպեսի կանոններին։ Դե ես եթե ասեմ, ես ինքս այդպեսին եմ, այո, այդպեսին եմ, բայց արդեն իսկ աշխատանքի ընթացքում, եթե սկսենք համագործակցել, արդեն ես բարձ կդառնամ։ Այդ դեպքում ես պատրաստակամ եմ ընձեռել հնարավորություն քեզ աշխատելու մեզ մոտ փաստ լրատվականում, այսինքն փորձի գնա նկարահանումների, մասնակցի, փորձի ինտեգրվել որքանով որ կկարողանաս, ցույց տուր քո հնարավորությունները, այն ինչ որ կարող ես, այն ինչ որ ուզում ես, ու իհարկե վատ չի լինի, եթե դու քո առջև դնես շատ հստակ կոնկրետնապատակ ու փորձես հասնել այդ նպատակին։ Ես մեն ուրախ կլինեմ քեզ համար։ Ես շատ շնորհակալ եմ, որ ունեմ այսպիսի հնարավորություն ձեզ հետ համագործակցելու։ Ես նույնիսկ կարող եմ հիմա առաջարկել, թե երբանից պետք է սկսենք։ Այդ դեպքում ես փոխադարձ առաջարկով հանդիպում, մտածի ինչ հետաքրքիր թեմաներ կարող ես ինձ առաջարկել։ Լավ, շատ բարի։ Շատ լավ, շնորհակալություն հարցազրույցի համար։
Մեր առաջի գործատուի մոտ մենք ահագին հաջող արդյունք ունեցանք։ Ներկա։ Ու դա շատ ձեզ շնորհվել, որովհետև ճիշտ ու լավ ներկայացաք։ Դուք ինչ կարծիք եք, ձեզ դուր եկավ արդյունքը կամ հարցազրույցը, ինչ հետևություններ արեցիք։ Ինձ թվում է արդյունքը դրական կլինի, պատասխանը դրական կլինի, եւ ես կհամագործակցեմ հաստատականի հետ, այնպես որ այստեղ կարևորը նաեւ որ դուք դեռ ուսանող եք, ինչքան ես գիտեմ, կարողanak համատեղել ուսումը գործի հետ։ Միայն ցանկություն է պետք, եւ ես ունեմ այնպիսի դասախոսներ, որոնք կաջակցեն, այլ ոչ թե կխանգարեն իմ գործնական առաջընթացին, այնպես որ խնդիրներ չի առաջանա։ Խնդիր չեք ունենա բացակայել։ Շատ հաճելի է լսել, որ դուք կարողանում եք այդ համագործակցությունը կազմակերպել։ Գնանք երկրորդ գործատուի մոտ։ Գնացինք։ Շառավիղ թերթի խմբագրություն, լրագրող, պարտականությունները, պատրաստել տարբեր թեմաներով նյութեր, աշխատանքն ազատ գրաֆիկով է։ Մենք մոտենում ենք շառավիղ թերթի խմբագրության, այստեղ գտնվում է մեր երկրորդ գործատուը։ Ես համոզված եմ, որ դու կարողանաս ճիշտ ներկայացնել քեզ, և համոզված եմ, որ կհասնենք հաջողության։ Փորձեմ։ Գնացինք։ Հաջողություն։ Ավարտվեց։ Այո, ավարտվեց։ Ինչո՞ւ մի փոքր սպասիր ինձ։ Ես կես։ Համոզված եմ, որ մեզ հաջողություն է սպասում։ Տեսնենք։ Բարեցեց, բարեցեց։ Մեր մասնակիցը Մարին լրագրող է։ Ինչ կարծիք եք նրա մասին։ Ես հետևյալ խնդիրը դրեցի իր առաջ։ Ներկայացնի իր նախասիրությունների շրջանակում գտնվող որևէ նյութ։ Լրագրությունը դա այնպիսի բան է, որ պիտի աշկը տեսնի մարդը, ինչպես է կատարում աշխատանքը։ Եթե եղավ, ուրեմն թղթակցելու, որտեղ ես միայն թղթակցելու հնարավորություն ունեմ իրեն տալու, կարող ենք համագործակցել, եթե որակը համապատասխանեց։ Հասկանալ եի, իհարկե։ Էս է իրավիճակը։ Շնորհակալ։ Երկրորդ գործատուի մոտ հարցազրույցը հաջող ավարտում ենցավ։ Դու ստացար նույնիսկ առաջարկ համագործակցելու նյութ ներկայացնելու, դու ինչ կարծիք ես։ Իհարկե միշտ այն ժամանակ կա համագործակցելու համար, նստենք, որոշեմ։ Լավ, գնանք երկրորդ գործատուի մոտ։ Հայաստան տեղեկատու, կայքի լրագրող, պարտականությունները հետևել կայքի նորություններին, հսկողություն սահմանել, գրել նոր նյութեր։ Աշխատավարձը պայմանագրային, աշխատանքային ժամերը 9:30-ից 18:00։ Մենք մոտենում ենք Հայաստան տեղեկատուին։ Այստեղ գտնվում է մեր երրորդ վերջին գործատուն։ Ակտիվ է, եւ ամուր։ Լավ։ Փորձենք։ Կարելի է։ Հաջողություն։ Ավարտվեց հարցազրույցը։ Ավարտվեց։ Սպասի փոքրից։ Կարելի։ Վանցինա, մեր այսօրվա մասնակիցը լրագրող է և ունի աշխատանքային փորձ։ Ոնց անցավ հարցազրույցը։ Շատ աշխուժ էր, իրոք լրագրողի բոլոր հատկանիշները ուներ, բայց ուսանող էր, ստացիոնար սովորումը, ցավոք սրտի կարևոր աշխատանքները մեր մոտ կատարում ենք առավոտյան ժամերին, և երկուսից շուտ չի կարող ազատվել, որ աշխատանքի գալ, այսինքն համատեղելիության կարգով պետք է լինի աշխատանքը։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։ Ստեսություն։ Ինչ ընտրություն դու կանես։ Ես կընտրեմ նախ առաջին տարբերակը, որովհետև առաջին տարբերակում ես ինձ ավելի հոգեհարազատ ու լիարժեք եմ զգում, իսկ երկրորդ տարբերակը արդեն իսկ սկսեմ համագործակցել առաջին տարբերակի հետ։
Մենք օգնում ենք ձեզ գտնել ձեր պոտենցիալ գործատուներին, իսկ թե ինչպես կանցնի հարցազրույցը կախված է ձեզնից։ Եթե վստահեք ձեր ուժերին և աշխատանք եք փնտրում, զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով, գրեք նամակներ էլեկտրոնային հասցեին կամ Facebook-յան մեր պաշտոնական էջին։ Շարունակեք որոնել և դուք էլ կգտնեք ձեր բանուգործը։